Որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ինձ մոտ հարցեր են առաջանում։ Ինչ է նշանակում մենք կխառնվենք եւ հարցերը կլուծենք մեր ձևերով։ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում տեղի է ունեցել հոկտեմբերի 27, երբ մեկ այլ քաղաքական ուժ դարձյալ խոսում էր, որ եթե քաղաքական դաշտում հարցերը չեն լուծվում, քաղաքական ուժերը չեն կարողանում այդ հարցերը լուծել քաղաքական գործիքակազմի միջոցով, այն է բանակցություններ, այն է երկխոսություն, այն է քննարկումներ, աշխատաժողովներ եւ այլն տարբեր ֆորմատներով, նշանակում է պետք է գործի դրվեն զենքերը։ Եւ այս ամենը խիստ հետաքրքրական է, երբ Հայաստանի հարեւան մեծ տերություններից մեկը գտնվում է ակտիվ պատերազմական գործողությունների մեջ, ինչ որ խմբեր որոշել են, որ պետք է գան եւ Հայաստանի Հանրապետությունում անկայունություններ դրսեւորեն։ Սա ինչ արարք է, օրինակ սրանց ինչ պետք է, ինչ անուն է պետք սրանց այս ամենին տալ, եթե ոչ դրսի ուժերի միջամտությամբ Հայաստանի Հանրապետության քաղաքական կյանքում որոշակի խժդժություններ իրականացնել։